Ողջույն սիրելի բարեկամներ։ Յուրաքանչյուր տաղավար տոնի հաջորդ օրը մեռելոց հիշատակության օր է։ Երեկ մեր եկեղեցին նշեց մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության ժողովրդական լեզվով վարդավարի տոնը։ Եվ հաջորդ օր այսօր այլևս մեռելոց հիշատակության օր է։ Եվ ամենքիս հրավիրում է պայծառակերպության ուրախարի լուրը մեր ննջեցյալներին տանելու և իրենց հոգիների համար աղոթք կատարելու։ Եվ այսօրվա ավետարանական պատգամում Հովհանես ավետարանիչը առաջի գլխի 4-րդ համարում ասում է. «Կյանքը նրանով սկիզբ առավ, և կյանքը մարդկանց համար լույս է»։ Ահա սիրելիներս, սա մեծ ուրախություն և ավետից է մեզանից յուրաքանչյուրին, որ Քրիստոսի կյանքը մեզ համար լույս է, խավարում փորձություններում մեզ լույսով առաջնորդելու և դեպի հավիտենական կյանք առաջնորդելու համար։ Եթե նայենք մեր առօրյայում կտեսնենք, թե ինչպիսի ցավով են հիշում մեր մեծահասակները այն տարիները, երբ որ էլեկտրականություն չկար, մութ ու լուս տարիներով անվանելով, երեկոյան մեծ մասամբ անցկացնում էին խավարի մեջ, և խավարում ընդամենը մի փոքրիկ լույս մոմն էր լուսավորում։ Եվ Քրիստոս աշխարհ եկավ լուսավորելու մեր կյանքը, խաղաղություն և օրհնություն բերելու մեր կյանքից ներս, և Քրիստոսը մեր կյանքի լույսը։ Ինչպես մեր առօրյայում լուսի բացակայությունը պատճառ է հանդիսանում, որպիսի մենք անհանգստության մեջ լինենք, պատճառ է հանդիսանում մթությունը խավար իբրև չարի իշխանություն և նաև անօրենությունների, իսկ լույսը գալիս է բացահայտելու և ճշմարտությունը ցույց տալու։ Նույնն է հոգևոր կյանքի պարագային, Քրիստոսին իբրև կյանքի լույս ունենալով մեր սրտից ներս։ Վստահաբար մեր անհանգստությունները պիտի անցնեն և մեր ցավերը պիտի փարատվեն։ Ուստի այսօր էլ ևս մեկ անգամ օգտագործելով այս հարմար պատե առիթը, աղոթենք մեր ննջեցյալների համար, որ Աստված իրենց հոգիները լույս բնակարանների մեջ բնակեցնի, իսկ մեզ իր լույսով իմաստություն տա մեր կյանքը խաղաղությամբ ապրելու։ Աստված օրհնի մեզ և մեր ննջեցյալների հոգիներին խաղաղություն և հանգստություն տա։ Ամեն։